Ես Լիաննա Մկրտչյանն եմ, հաշվապահական հաշվառման 3-րդ կուրսից, Եվրոպական քոլեջի ավարտական կուրսից եմ։ Ես Նոեմ Զաննեմ Այվազյան, Եվրոպական քոլեջի հաշվապահական հաշվառում 3-րդ կուրսից։ Ես Անահիտ Վարդանյան, սովորում եմ հաշվապահական հաշվառում բաժնի 3-րդ կուրսում։ Մենք ներկայացնում ենք Հայաստանում Եվրոպական քոլեջ հիմնադրամը։ Հայաստանում Եվրոպական քոլեջ հիմնադրամը ուսուցումը կատարվում է երկու աստիճաններով, այսինքն եւ 9-րդ դասարանը ավարտելով եւ 12-րդ դասարանը ավարտելով։ Մեզ մոտ գործում են հետևյալ մասնագիտությունները՝ մենեջմենթ եւ կառավարում, հաշվապահություն, տուրիզմ, լեզվաբանություն, IT, մուլտիմեդիա, նաեւ դիզայն։ Հաշվապահությունը եւ մենեջմենթը 3 տարի ուսուցմամբ, իսկ մնացածը 4, վարձավճարը կազմում է 495 000 դրամ հստակ բոլոր տարիների համար։ Հայաստանում Եվրոպական քոլեջ հիմնադրամը երեխաների համար բացում է մեծ հնարավորություններ թե արտերկրում ուսումը շարունակելու, թե աշխատանք գտնելու եւ թե ուսումնական պրակտիկաներ անցնելու համար։ Մենք հանդիսանում ենք Եվրոպական քոլեջի ավարտական կուրսը, մենք ուսումնասիրում ենք հաշվապահություն, խոսեմ հաշվապահություն մասնագիտության մասին։ Հաշվապահության համար մենք 3-րդ կուրսում արդեն սկսեցինք ուսումնասիրել HC ծրագիրը, invoicing-ը, ինչպես նաեւ tax service-ը, այսինքն մենք քոլեջը ավարտելով արդեն հաշվապահի որակավորում կունենանք։ Մի շարք այլ եվրոպական պետությունների հետ համագործակցություններ ունենք, շատ լայն է մեր համագործակցության ուղիները եւ մեծ հեռանկարներ ունենք մենք այստեղ ավարտելով։ Եվրոպական քոլեջում ընդունելությունը իրականացվում է ատեստատների հիման վրա, Եվրոպական քոլեջ ընդունվելուց հետո անցկացվում են անգլերենի թեստային աշխատանքներ, որոնց հիման վրա որոշվում է, թե տվյալ աշակերտը որ խմբում անցկացնի անգլերեն առարկան, այսինքն կան մեզ մոտ սկսնակ, միջին եւ բարձր մակարդակի անգլերեն խմբեր, այդ թեստի հիման վրա կարողանում են որոշում կայացնել, թե տվյալ աշակերտը որ խմբում է սովորելու։ Քոլեջը հնարավորություն է տալիս, որ եթե ունեք անգլերենի ցածր մակարդակ, սկսեք ամեն սկզբից եւ սովորեք անգլերենը լիարժեք, միջին մակարդակի համար միջին անգլերենից է սկսվում եւ բարձր մակարդակի համար ավելի բարձր անգլերեն է դասավանդվում։ Եվ հասցվում է այն ամենաբարձր մակարդակին, որ ուսանողները կարողանան լիարժեք տիրապետել անգլերեն լեզվին։ Մեր մոտ բացի անգլերեն լեզվից ուսուցանվում են նաև այլ լեզուներ, օրինակ իսպաներեն, ֆրանսերեն, գերմաներեն, ինչպես նաև մենք ունենք սեմինարներ չինարեն լեզվով, որոնք ևս իրականացվում են մեր քոլեջում։ Մեր ուսանողները կրթությունը ավարտելուց հետո կստանան Հայաստանի պետական դիպլոմ, ինչպես նաև լավագույն ուսանողներին հնարավորություն կընձեռվի ուսումնառության հետ համատեղ Unicaf միջազգային կրթական ծրագրին մասնակցել, որը նրանց կընձեռի սերտիֆիկատ, որը հնարավորություն է տալիս եվրոպական մի շարք պետություններում իրենց աշխատանքը գտնելու եւ անգլերեն լեզվին ավելի լավ տիրապետելու համար։